Բարձր սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է, ու այսօր կրկին ու կրկին մեր հյուրն է, մեր կողմից շատ հարգված Արտյոմ Չեռնոմորյանը Իսրայելից եւ հետաքրքիր շատ տեղեկություններով է միացել մեզ պարոն Արտյոմ Չեռնոմորյանը, անկեղծ ասած, հանկարծ մեր զրույցների ընթացքում ես հայտնաբերեցի, որ ինչ որ հետաքրքիր շարժեր են տեղի ունենում հայ-իսրայելական հարաբերությունների մեջ, հետաքրքիր անակնկալ էր ինձ համար, նաև հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունենում նաև Մերձավոր Արևելքում, ու ահա այս հարցերի շուրջ մենք պետք է խոսենք այսօր պարոն Չեռնոմորյանի հետ։ Կրկին բարձր պարոն Չեռնոմորյան, շնորհակալ ենք, որ Բարև պարոն Արվազյան եւ շնորհակալություն կրկին ջերմ խոսքերի համար։ Իրոք այս ընթացքում բավական երկար չենք զրուցել եւ տեղ են ունեցել բազմաթիվ հետաքրքիր իրադարձություններ։ Նախ կառաջարկեի խոսենք հայկական նորությունների մասին, հետո միասին քննարկենք միջազգային անցուդ հարցը։ Նախ ամսու 26-ին նոյեմբերի Իսրայել էր ժամանել Հայաստանի փոխարտգործնախարարը պարոն Վահան Կոստանյանը, հանդիպումներ ունեցել Իսրայելի արտաքին գործերի նախարարության գլխավոր տնօրենի հետ, եւ այդ հանդիպանը նաև մասնակցել էր Իսրայելում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Արման Հակոբյանը։ Շատ իսրայելյան լրատվամիջոցներ, նրանցից մի քանիսը պրո-ադրբեջանական, ոչ այսպես հաճելի, ուրեմն մեր համար ուրեմն հաղորդումներ պատրաստեցին, այն որ Հայաստանը Իրանի ընկերն է եւ Ադրբեջանը ասենք Իսրայելի դաշնակից պետությունը եւ այլն, եղան նաեւ շատ չեզոք մի 2-3 նախադասությամբ լուրեր եւ այսքանով կարծես թե ավարտվեց այս մեր հարգարժան փոխնախարարի այցելությունը։ Մեզանում ինչ էր սա նշանակում։ Առաջինը հայկական համայնքի համար շատ ուրախալի եւ շատ լավ է, որ շատ գնահատելի է, որ Հայաստանի կառավարությունը ի վերջո հասկացավ, որ խոսելով Իսրայելի մասին հասկանում են ԱՄՆ, խոսելով ԱՄՆ մասին հասկանում են Իսրայել։ Այսինքն կարծես թե սառույցը տեղից շարժվում է եւ այս մեր մեսիջները եւ նաեւ կառավարությունը հասկանում է, մեր մեսիջները տեղ են հասնում, կառավարությունը հասկանում է, որ պետք է համենայն դեպս հասկանալով Իսրայելի տարածաշրջանում աճող դիրքերը, չպետք է անմասն մնա եւ հեռու մնա եւ իրեն հեռու պահի եւ դիրքավորվի որպես, ասենք, Իսրայելին ոչ բարեկամ պետություն, այսինքն զարգացնելով համենայն դեպս հարաբերությունները Իսրայելի հետ, գյուղատնտեսության, արդյունաբերության, ինչու՞ չէ նաև ռազմական ոլորտում Հայաստան դրանից ոչինչ չի կորցնի, համենայն դեպս ես վստահ եմ սրանում, սա առաջինը, երկրորդը ցավալին էր այն, որ միայն այս այցելությունների ընթացքում չկազմակերպվեց, ասենք, հանդիպում հայկական համայնքի հետ, որ ասենք ցանկալի է, որ նման ասենք կարևորություն ունեցող Հայաստանի պատվիրակության ղեկավարների այցելությունները մնում են չլուսաբանված հայկական համայնքի կողմից, մնում են, ասենք, մեր համար անհասանելի, այսինքն առնվազն հնարավորություն չընձեռնվեց տեղի հայկական համայնքների ղեկավարների հետ առանձին հանդիպում կազմակերպել, գուցե գրաֆիկներ անսպասելի, չեմ կարող այս հարցին պատասխանել, համենայն դեպս ցանկալի կլինի, որ երբ որ Հայաստանի Հանրապետությունից կոնկրետ պատվիրակություն է գալիս, նաև լինեն հանդիպումներ տեղի հայկական համայնքների ղեկավարների եւ կազմակերպչական նման հարցեր նաև տեղում քննարկվեն։ Սա առաջինը։ Հետաքրքիրն այն է, որ շարունակվում է Արցախյան 44-րդ պատերազմից հետո հայ վիրավոր զինվորների ուխտագնացության ծրագիրը դեպի Երուսաղեմ։ Վաղը, որքանով որ ես տեղեկացվել եմ, մեր հայ զինվորները ավարտում են եւ իրենց ուխտագնացությունը եւ վերադառնում են ուրեմն Հայաստան։ 44-օրյա պատերազմից հետո Երուսաղեմի հայոց պատրիարքարանի եւ կառավարության միջև այսպիսի համաձայնագիր էր կնքվել, ըստ որի Երուսաղեմի հայոց պատրիարքարանը ու Երուսաղեմ ընդհանրապես հայկական համայնքը մեծ սիրով ընդունում է եւ ուխտագնացություն է կազմակերպում հայ հերոսների, մեր հայ քաջարի, հայ տղաների համար, ովքեր 44-օրյա պատերազմի ժամանակ իրենց կյանքը չեն խնայել հանուն հայրենիքի եւ իրենց
իրենց դիրքերի պաշտպանության համար։ Եվ վերջին 2 օր առաջ շաբաթօրը մենք հանդիպեցինք տղաների հետ, ես կարճ ուրեմն զրույց ունեցա նաև ուրեմն այս պատվիրակությունը ղեկավարած պարոն Անդրանիկ Քոչարյանի հետ, պատվիրակության կազմում էր նաև պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը եւ իհարկե մեր շատ սիրելի Աննան ուրեմն զբաղեցնում է ազգային ժողովի պաշտպանության եւ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի փորձագետի պաշտոնը եւ մեր բարեկամությունը շատ բավական երկար է Աննայի հետ եւ շատ ուրախ եմ որ ասենք Հայաստանի կառավարությունը նման ուխտագնացություններ է կազմակերպում մեր քաջ հայ հերոս զինվորների համար, ովքեր գալիս են Սուրբ Հարության տաճար, նրանք հանդիպել են Երուսաղեմի հայոց պատրիարքի հետ, հանդիպումներ ունեցել պատրիարքարանում, այնուհետև տղաները մեկնել էին ուրեմն Բեթխեհեմ, եղել էին Սուրբ Ծննդյան տաճարում, Սուրբ Հարության տաճարային հանդիպման առաջին օրը այցելել եւ Երուսաղեմի մեր հայր Թեոդորոսն է եպիսկոպոս ուղեկցում մեր տղաներին ի պատիվ մեզ եւ իհարկե Հայաստանի Հանրապետության կառավարության եւ մեր Երուսաղեմի այո պատրիարքարանի այս ծրագիրը իրոք շատ գովելի է ճիշտ է դեպքեր կան որ շատ են քննադատում բայց նաեւ եթե կառավարությունը անում է շատ դրական լավ քայլեր սա իրոք մեր կողմից շատ գնահատելի է որ այս տղաներին հնարավորություն են ձեռնում առնվազն ուրեմն գալ ուխտագնացության եղել են դեպքեր երբ այստեղ նույնիսկ կնքվել են մեր հայ տղաները այսինքն մկրտվել են մկրտության արարողությունը նրանց համար կազմակերպվել տեղում այսինքն մեր համար մեզանում շատ կարևոր է մենք հոդաշարում քաղաքում շաբաթօր երեկոյան նաև երբ որ տղաները այցելել էին Յաֆոյի Սուրբ Նիկողայոս վանք դրանից հետո հյուրընկալեցինք ջերմությամբ մեր տղաներին եւ իրոք մեր համար մեծ պատիվ ու փառք է նման հայ հերոսների հետ հանդիպելը պարոն Այվազյան սա այս հայկական իրադարձությունների մասին նաև տեղի էր ունեցել շաբաթ օրը նույն օրը նաև Երուսաղեմում հայ օգնության միության կազմակերպած հատուկ բազարը որի ժամանակ եւ հрьяաներ եւ արաբներ եւ տարբեր ազգությունների մարտիկ համտեսել են հայկական կերակուրները եւ բավականին ասենք աշխուժ բազար կազմակերպվել մեր հայ օգնության միությունը Երուսաղեմի մասնաճյուղը ստեղծվել է 1937 թվականին եւ ատենապետուին բավական երկար տարիներ Նոեմի Նալբանդյանն է եւ մեր հայ կանայք բավականին մեծ աշխատանք են իրականացնում թե 44-օրյա պատերազմի ասենք վիրավոր տղաների ընտանիքներին օգնություն ցուցաբերելու թե ուսանողների վարձավճարները Հայաստանում մեղմացնելու եւ բազմաթիվ այլ ծրագրեր, այսինքն բավականին շատ նորություններ ունենք, որ փորձեցի շատ մի քանի րոպեի ընթացքում այսպես համառոտ ամփոփել։ Բավականին հետաքրքիր պարոն Չեռնոմորյան, սակայն շատ մանրամասներ որքան հասկացա չկա փոխարտգործնախարարի այցից։ Ինչ ենթադրություններ կարելի է անել։ Ինչ կարող է քննարկվել ներքին առումով։ Ցավոք սրտի շատ կծկտուր 1-2 տեղեկություն ընդհանրեն գրված էր արտգործնախարարության կայքում, որ քննարկվել են տարածաշրջանային հիմնախնդիրները եւ քննարկվել են նաեւ փոխհամագործակցությունը գյուղատնտեսության, առողջապահության եւ մի շարք այլ կարևոր ոլորտներում, այս ընդհանրեն մի քանի նախադասություններ, որքանով որ հասկանում ենք Հայաստանը ի վերջո քայլ արեց դեպի Իսրայել որ պետք է վաղուց արվեր, որովհետև Իսրայելը, ինչպես հիշում եք, մի քանի քայլեր արեց դեպի Հայաստան ու այսպես սառը ընդունելության եւ ընդհանրապես ոչ ճիշտ ձևով արձագանքեցին Իսրայելի այս քայլերին, օրինակ երբ որ Հայաստանի անկախության օրը արտգործնախարարության Twitter-ում X-ի էջերում գրվել էր, որ հայերեն լեզվով շնորհավոր անկախության տոնը Հայաստան, այսինքն սա որևէ կերպ ասենք արձագանք չգտավ Հայաստանի արտգործնախարարությունում, համենայն դեպս մեզ հայտնի չէ որևէ մի տեսակի արձագանք, այնուհետև Բենյամին Նեթանյահուի այն հայտարարությունը, իբր որ ինքը հիմա ճանաչեց հայոց ցեղասպանությունը, սա ճիշտ է, մենք քննադատեցինք եւ Իսրայելում եւ Հայաստանն էլ ինքը Հանձնես Նիկոլ Փաշինյանի քննադատեց այս կարգի ճանաչումը, համենայն դեպս փաստն այն է, որ
որոշակի ինչքան էլ Նատանյահուն իր գիծը տանի դեպի Ադրբեջանի հետ հարաբերությունների լավացում, հասկանում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները մուտք է գործելու Կովկաս եւ այստեղ նաեւ ի շահ ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների շահեր, այլ նաեւ Իսրայելի շահերը պետք է հաշվի առնվեն եւ Իսրայելը պետք է նաեւ այս իրականության հետ հաշվի նստի, սա նշանակում է, որ Իսրայելը նաեւ որոշակի շահագրգռվածություն ունի իր հարաբերությունները բարելավել Հայաստանի Հանրապետության հետ, նաեւ պետք է նորից շեշտեմ, որ Իսրայելը չէր վաճառել այն քանակությամբ զենք ու զինամթերք Ադրբեջանին, որքան հարձակողական զենք ու զինամթերք էին վաճառել Հայաստանի ամենաջերմ ու բարի դաշնակիցները Ռուսաստանն ու Բելոռուսը։ Հասկանում եք, Ճակերտավոր բարի։ այո, ճակերտավոր, այսինքն Հայաստանը Իսրայելի հետ որևէ բանակցությունների մեջ չէր եղել, երբևէ որևէ ռազմական համագործակցության պայմանագիր չուներ, բարեկամական որևէ պայմանագիր չուներ, վերջին պայմանագիրը, եթե հիշողությունս չի դավաճանում, 2000 կարծեմ 17 թվականներ, երբ որ Ցախի Անեգբիի հետ կնքեցին կրկնակի հարկման բացառման մասին հուշագիրը, որն այդպես էլ թղթի վրա մնաց եւ փաստացի ոչ հայ եւ ոչ էլ հրյա գործարարները այդ առավելությունից չօգտվեցին։ Շատ հետաքրքիր տեղեկություններ էր, պարոն Չեռնոմորյան, իսկ ինչ է ընդհանուր առմամբ տեղի ունենում Մերձավոր Արևելքում։ Տեսնում ենք, որ Լիբանանում հանգիստ չէ, մեկ-մեկ Համասի հետ կան ընդհարումներ, հարվածները Իսրայելը հասցնում։ Վերջերս Իսրայելի մասով, Սիրիայի մասով հետաքրքիր տեղեկություններ կային, որ Իսրայելը կրկին ներխուժել էր Սիրիա, բայց ինչ որ մեկ զրահապատ մեքենա էր կորցրել, կային սպանվածներ, ինչի մասին է խոսքը, կարող եք մանրամասնել։ Մի քիչ բարդ էր հասկանալ։ Այո, օրեր Բարդ առաջ պարզ տեղեկություն։ բառավ։ Այո, Սիրիայում ռազմական գործողություններ էին իրականացել, ասենք այն շրջաններում, որը մոտ էր իսրայելյան բանակի ուրեմն դիրքերին, այդտեղ սովորական համեր տեսակի, եթե չեմ սխալվում, այսպես են ասում իսրայելյան վերլուծաբանները, ուղղակի ջիպով են տեղափոխվել, զինվորներին տեղափոխել եւ ասենք ռուսական RPG-ով խոցել էին այս ջիպը, 6 մահացածներ չկան, բայց 6 ծանր վիրավորներ կային արդյունքում։ Մահացածներ բավականին լուրջ կային սիրիական կողմում, ինչ ռազմական օպերացիա, որ ճանաչել էին իրականացնել, փաստորեն ընկել էին ծուղակում, հայտնվել էին ծուղակի մեջ սիրիական զորքերի հրեական կոմանդոսները եւ ում որ պետք է փախցնեն, ում որ պետք է տարհանեին, ասենք հետաքննելու հետ կապված նրանց ծրագիրը ցախովել էր հրեական բանակի։ Նո լինում են այդպիսի դեպքեր, նաեւ ասենք 10 դեպքից մեկը կամ երկուսը կարող են նաեւ մարտական, ասենք տարբեր ուրեմն իրավիճակների հետ պայմանավորված նաեւ չիրականացան եւ սա այս դեպքերից մեկն էր։ Երևի թուրքերի աշխատանք արդեն երևում է, եթե Այո, կարող այո, սա դուք շատ ճիշտ տեղ տարաք, այո, հարցը, որովհետև այստեղ արդեն իսկ թուրքական հետախուզության հետքն է երևում, ասել կուզի, որ հենց այս դեպքից հետո Կիրակի երեկոյան Հական Ֆիդանն ու Պարսկաստանի արտգործնախարարը խիստ դատապարտել էին Իսրայելի հարվածները Սիրիայում, Իսրայելի ռազմական գործողությունները Սիրիայում։ Այսինքն փաստացի Իրանն ու Թուրքիան միավորվել են համենայն դեպս դիվանագիտական դաշտում հակաիսրայելական կոալիցիայի մեջ եւ խստորեն քննադատում են Իսրայելի ցանկացած գործողությունները ոչ միայն Սիրիայում, այլև Լիբանանում եւ տարածաշրջանում։ Սա իհարկե լավ հոտ չի գալիս հենց այս ուրեմն հակամարտությունների սրացումից, հիշեցնենք, որ վերջերս նաեւ Կիպրոսի ու Հունաստանի հետ Իսրայելը ռազմածովային նավատորմի Իսրայելի եւ օդային ուժերը ավիացիան համատեղ ռազմական զորավարժություններ էին իրականացել միջերկրական ծովում, որն եւս իր հեշտին կրկրել էր Թուրքիային, Թուրքիան սա շատ վատ է ընդունում եւ պատկերացրեք որքան լավ կլիներ, որ ասենք Կիպրոս, Հայաստան, Հունաստան այս հարաբերությունների մեջ նաև Իսրայելը մտներ, այսինքն մենք էլ ունենք առանձին ռազմավարական պաշտպանական ոլորտում փոխհամագործակցության պայմանագրեր թե Կիպրոսի եւ թե մեր բարեկամ Հունաստանի հետ,
Նույնը նաև Իսրայելն ունի եւ միջերկրական ծովում համենայն դեպս Հայաստանի, Իսրայելի, Կիպրոսի, Հունաստանի շահերը ընդդեմ Թուրքիայի համընկնում են։ Այնպես չէ, որ ասենք մեր կառավարությունը ասում է, որ պետք է սահմանը բացենք, հարաբերությունները պետք է բարելավենք Թուրքիայի հետ, ոչ մեկն չի ասում, որ չպետք է մեր հարևանների հետ հարաբերությունները բարելավենք, բայց տեսեք Թուրքիան ուղղակի մատների վրա ֆռացնում է եւ չի ուզում ասենք տարբեր առիթներով բացել սահմանը եւ այլն, չնայած այստեղ այլ հարց է, թե մենք արդյոք պատրաստ ենք այդ սահմանի բացմանը թուրքական ասենք այդ գումարների եւ թուրք-ադրբեջանական ասենք կազմակերպությունների ներս թափանցմանը հայկական շուկա հայ արդյունաբերողներն արդյոք հնարավորություն ունեն նաեւ այս ուրեմն ներխուժմանը դիմակայել կամ մեր պետությունը մեր ազգային անվտանգությունը հնարավորություն ունի հայկական սահմանն անցած ցանկացած թուրքի ու ադրբեջանցու վերհսկել եւ ունի արդյոք ասենք այդ հնարավորությունները վերհսկելու այսինքն մինչեւ սահմաններ բացելը դու որպես պետություն պետք է իրոք պատրաստ լինես նման մարտահրավերներին բայց համենայն դեպս փաստը որ Իսրայելը այսօր Կովկասյան ռազմաճակատում Կովկասյան տարածաշրջանում կամա թե ակամա դառնալու է Հայաստանի ոչ չասեմ բարեկամ, բայց գոնե չեզոք եւ ոչ հակահայկական դիրքորոշում ունեցող պետություն, որովհետեւ Ադրբեջանը, ինչպես գիտեք, Ադրբեջանին շատ լուրջ Ադրբեջանի վրա ազդեցություն ունի Թուրքիան եւ Էրդողանի ռեժիմը, եւ Էրդողանը հնարավորություն ունի նաեւ որոշ կերպ նաեւ ազդել Ադրբեջանի վրա, կապված թե հակահրեական տարբեր ռեզոլյուցիաների մակում, տարբեր բանաձևերի մակում քննարկումների հետ կապված նաև ասենք տեսեք ես նորություն ասեմ Ադրբեջանը հրաժարվել է Գազայի կոտի զորք ուղարկել չգիտեմ սա գիտեք թե չէ Ադրբեջանը Ինդոնեզիան Հնարավորներ կային ինչ որ ցանկություններ Թուրքիան ուներ այո հիմա արդեն Ալիևը վերջնականապես հայտարարել է որ ինքը հրաժարվում է Գազայի գոտի իր խաղաղապահ ուժերը ուղարկել սա իրոք մեր համար շատ դրական զարգացում է հայերիս համար պատկերացրեք ասենք ամենայն դեպս ադրբեջանական տարի հզորացումը այս տարածաշրջանում մեր համար երբևէ ձեռնտու չի եղել եւ չի լինելու եւ երբ որ Ալիևը չնայած հասկացավ որ ուղարկի զորքեր բայց նրանց մյուս կողմից Իսրայելի հետ է խորանում հարաբերությունները այսինքն Իսրայելը հասավ իրենին բայց Թուրքիան չհասավ իրենին Ադրբեջանի մասով այո բայց համենայն դեպս Թուրքիան պատրաստ է զորքեր ուղարկել ունի պատրաստ է արդեն եւ համապատասխան հատուկ ծառայություններ եւ համապատասխան ուժեր Գազա ներխուժելու եւ թուրքական զինվորը երբ որ մի տարածաշրջան մտնում է նրան միայն պատերազմի ու նրանց ֆիզիկական բնաջնջմամբ է հնարավոր միայն այդ տարածքներից դուրս անել տեսեք Սիրիայի փաստը Լիվիայի փաստը որ երկիր որ թուրքական զորքերը մտնում են արդեն այնտեղից դուրս գալ գրեթե հնարավոր չէ դուրս էլ չեն գալիս դուք ինքներդ տարաք հարց այդ ուղղությամբ, պարոն Չեռնոմորյան, եւ այս ամենը վկայում է այն մասին, որ Թուրքիա, Իսրայել, Բախում այնուամենայնիվ հասունանում է։ Թուրքիան ցանկանում է լինել Գազայում, Թուրքիան արդեն ներկա է շատ լուրջ ձևով Սիրիայում, եւ կարելի ասել, որ Լիբանանում նույնպես համաձայնվեք։ Իսրայելը դիմադրում է։ Իսրայելը դիմադրում է թե Սիրիայում, թե Լիբանանում, դե Գազայի շրջանում գիտենք Իսրայելի դեմադրության մասին։ Ձեր կարծիքով հասունանում է այդ պատերազմը։ Առաջի հայացքից կարող է շատ հեռու թվալ այդ ամենը, բայց մենք իրականության հետ բախվում ենք ամեն օր արդեն։ Ձեր կարծիքը այս հարցերի շուրջ։ Իմ կարծիքով այժմ ռազմական բախում տեղի չունենա, ինչքան էլ որ Էրդողանը եւ Սատելիտների միջոցով, ինչպես որ Իրանը անում էր, Սատելիտների միջոցով արդեն իսկ ընթանում է հենց սիրիական բանակի իսրայելյան ուժերի նկատմամբ այս ռազմական գործողությունները նրանց ծուղակի մեջ գցելը վկայում է թուրքական անմիջական ազդեցության մասին, այսինքն Իսրայելը սա լավ հասկանում է, որ այստեղ Էրդողանը մեկ-մեկ արեց Հիշում եք Իսրայելը երբ որ օդ էր բարձրացրել իր ռմբակոծիչներն ու իր F-35-երն ու F-15-երը սրանից Էրդողանը հետ քաշվեց, չէ՞, մի պահ ստեղծվել էր մարտ ամսին, որ պետք է արդեն իրար հարվածային երկու բանակների ուրեմն ինքնաթիռները Էրդողանը հետ կանչեց իր զորքերին, վախենալով հետագա էսկալացիային, հետագա ուրեմն նոր պատերազմի բռնկումից, բայց այստեղ մեկ-մեկ եղավ հաշիվը, այսինքն Իսրայելը իր քթին կերավ,
բավականին լուրջ ձևով զինվորների վրա հարձակում կազմակերպելու, զինվորներին շատ գրագետ Բայց ձևով Իսրայելում ծուղակը խոսում գծելու են, որ կապված։ Թուրքիան է կանգնած Սիրիայի հետևում լիբանանցիների աջակցությամբ, Ես անկեղծ ասած Հեզբոլլահի։ նման խոսակցություններ չեմ հանդիպել մամուլում, որովհետև հաստատ կտեսնենք, թեշտում ենք հրեական մամուլը, հեռուստատեսություն ենք դիտում եւ այլն, բայց ամենայն դեպս վստահ եմ, որ վերլուծություններ կան, կոնկրետ կան, ուրեմն հետախուզական տվյալներ, թե ովքեր են կանգնած եղել Ինչու համար եմ այս ես ասում։ Այսինքն հələ որ այդ փուլին չէ հասել, որ իսրայելական մամուլը բարձրաձայն գրի Դե այն բաց։ բացահայտ չեն ուզում ինձ թվում է շատ խոսեն, ես իհարկե չեմ ուզում միանշանակ ասեմ, պարոն Այվազյան, որովհետև պետք է այս տեղեկատվությունը ճշտեմ, չճշտված տեղեկություններ չեմ ուզում մեր ուրեմն հեռուստադիտողներին ուրեմն փոխանցել։ Ես կճշտեմ հետագայում կանեմ գրառումներ եւ ձեր հետ նաեւ կապի մեջ կլինեմ, Համեմատությունը ինչի ամենայն հետ դեպս է։ կփորձենք։ Համեմատությունը Իրանի հետ է, պարոն Չեռնոմորյան, ես դրանով ուզում եմ հասկանալ, թե որքանով հավանական է իրոք մեծ բախումը, որքանով հեռու է Թուրքիայի եւ Իսրայելի բախումը, այսինքն տարիների հարց է։ Այս պայն հերո է, որովհետև անկախ ամեն ինչից թե ինչպիսի քաղաքական այսպես գործընթացներ են երկու պետությունների միջև ընթանում, համենայն դեպս տնտեսական ոլորտում Իսրայելը դեռ չի ընդհանրապես խզել իր տնտեսական կապերը ուրեմն Թուրքիայի հետ, համենայն դեպս դրամաշրջանառությունը շարունակվում է։ Այսինքն դեռ Եվ լրատվամիջոցները կսկսեն գրել, որ Սիրիայում թուրքերն են պատրաստում սիրիացիներին ընդդեմ Իսրայելի, նույնը տեղի ունում Լիբանանում, մի քանի ամիս կգրեն կամ մի քանի տարի, նույնիսկ 1 տարի, տարի ու կես, հետո արդեն առևտրատնտեսական կապերը կխզվեն, հայտարարությունները քաղաքական մակարդակով եւ այդպես շարունակ։ Իսկ Իրանի հետ ինչ կա, պարոն Չեռնոմորյան։ Վերջերս Իրանի Այաթոլլահ հետ Խամենեի հայտարարությամբ հանդես եկավ։ Այո, Իրանի հետ կապված տեսեք շատ հետաքրքիր զարգացումներ կան։ Մեր մոտ կային հրեա այսպես վերլուծաբաններ, որ արդեն իսկ եթե նրանց հավատայինք, արդեն պետք է պատերազմը Իրանի հետ երկրորդ փուլը վերջացած լիներ։ Սակայն Իրանում բավականին լուրջ հիմնախնդիրներ կան, նաև լուրջ հիմնախնդիրներ կան Իսրայելում, կախված Իսրայելում հիմա լուրջ քաղաքական նոր ճգնաժամ է հասունանում։ Այսօր Բենյամին Նեթանյահուն նամակով դիմել է Իսրայելի նախագահ Իսհակ Նախագահ։ Հերցոգին, որպեսզի իրան, այո, իրեն ներում շնորհի նախագահը, այսինքն ուզում եմ հասկանամ, ճանաչում է, որ ինքը մեղավոր է, ներողություն է խնդրում ազգից եւ խնդրում է, որ նախագահը իրեն ներում շնորհի, որ այդ դատական գործընթացները ավարտվեն եւ շաբաթական նրան 3 անգամ Աստծի դատական խոստովանում է։ նիստերի քաշ տան։ Փաստացի խոստովանում է, որ ասենք մի բան արել է, սակայն որpեսզի այս դատական գործընթացները չքաշքշեն նրան, իբր անցնի իր նորմալ բնականon աշխատանքային ուրեմն գործունեությանը, խնդրել է, որ իրեն ների նախագահ, հիմա չգիտեմ նախագահը կների թե չի ների, ամենայն դեպս մենք որպես Իսրայելի քաղաքացի երբեք Նեթանյահուին չենք ներելու եւ անկախ նրանից թե Նեթանյահուին նախագահ կների թե չէ, կարող են մարդիկ անհատական դատական հայցերով հանդես գալ Նեթանյահուի կամ կոլեկտիվ հայցերով ենթադրենք, եթե դատարանը կոնկրետ չունի կամ դատախազությունը այս կամ այն կաշառակերության հարցով դատական հայցեր կարող է եւ պարտվի, ենթադրենք Նեթանյահուի դեմ, մենք կարող ենք դատական հայցով հանդես գալ Նեթանյահուի կառավարության դեմ, հենց Նեթանյահուի, որ նրա պատճառով տեղի ունեցավ հոկտեմբերի 7-ը։ Իդեպ պարոն Այվազյան, գիտեք ինչ, շատերը մոռանում են, թե հոկտեմբերի 7-ը ինչ օր էր։ Իսրայելում այդ մասին չեն խոսում, բայց գիտեք, չէ՞ որ հոկտեմբերի 7-ը Պուտինի ծննդյան օրն է։ Վլադիմիր Վլադիմիրովիչի ծննդյան օրն է։ Ինչու Համասը հենց որոշեց հոկտեմբերի 7-ին հարձակվել Իսրայելի վրա եւ բացել այս ճակատը։ Այստեղ Իսրայելում վախենում են այդ թեմայի մասին շատ խոսել, Երբեք բայց չէի մտածել այդ մասին։ ինչու է բացառվում ռուսական հետքի ներկայությունը այս պատերազմը սկսելու հետ կապված, որովհետև Ռուսաստանին պետք էր, որ արևմտյան ուշադրությունը նաև սևեռվեր դեպի Պաղեստինյան հակամարտություն, Իսրայելա-Պաղեստինյան ուրեմն հակամարտության վրա, որպեսզի Պուտինը հանգիստ իր գործողությունները մարտահրավերն Ուկրաինայի ժողովրդի նկատմամբ իրականացրել։ Եվ հոկտեմբերի 7-ը, խնդրում եմ, բացեք Google-ը տեսեք, հոկտեմբերի 7-ը Վլադիմիր Պուտինի ծննդյան տարեթիվն է։
Եվ ինչու հենց գիտեք ռուսներն ինչքան սիմվոլիկա են սիրում փետրվարի 23, փետրվարի 24, հա, մայիսի 9-ը այս օգտագործում են իրենց հաղթանակների սիմվոլիկաները եւ Վլադիմիր Պուտինը ինչու հենց հոկտեմբերի 7-ին Համասը որոշեց հարձակվել, ասենք Իսրայելի վրա։ Ենթադրենք այդ օրը տոներ դրա համար, ես չեմ կարծում։ Տոն ուրիշ տոներ չկա, Իսրայելում ամիսներով տոներ են։ Իսկ Իրանի հետ կապված այդ հայտարարությունները ինչ որ նոր Տարբեր պատերազմական ուրեմն տեսակետներից, տարբեր ուրեմն տեսանկյուններից, հա, դա բավական հետաքրքիր հարցեր են առաջանում, որոնց պատասխաններն անշուշտ մենք չունենք, բայց գուցե նաև կարելի է ենթադրություններով որոշակի եզրահանգումների գալ։ շատ հետաքրքիր հարցեր բարձրացրիք, պարոն Չեռնոմորյան, այսօրվա մեր զրույցի մեջ։ Իսկ հուտիներից ինչ որ նորություն կա, թե չէ, հիմա պարզվում է, այսինքն խոսվում է մամուլում, որ Բելարուսը օգնում է զենք տեղափոխել նաև Իրանի միջոցով հուտիներին։ Անկեղծ ասած նման տեղեկություններ ես չեմ հանդիպել, բայց հութի եղբայրները այս օրերին պասիվ են, երբ որ մեզ այսպես ամեն օր ժամը 3-ին 4-ին զարթուցիչի փոխարեն արթնացնում են շատ գեղեցիկ այսպես սապրված տղաները մեր ես իրանց շատ եմ սիրում ճակերտների մեջ եւ մեր հութի բարեկամները չէ, այս վերջերս հանգիստ են, խելոք են, ասենք մի հատ նավ են խորտակել, պարզվեց, որ հրեական չէ, չգիտեմ, որ պետության նավն են Սխալմա, խորտակել համենայնիվ։ Այո, սխալմա։ հա, եւ այսպես իրենց համար դե Իսրայելի հարվածներից հետո հասկացան, խելոքացան մի քիչ վերջին հարձակումներից հետո ավիացիոն, որ իրենց դե նավահանգիստ էլ չունեն, նավահանգիստը իրենց ամբողջությամբ Հուդեդայի հողերին են հավասարեցրել եւ Սանայի տարբեր կառավարական շենքեր են փլել։ Մի խոսքով այնպեսի հարված են հասել հութիներին, որ ճիշտ է նրանց համար լամպի ճրագների տակ, ասենք, կալաշնիկով ավտոմատ մաքրելը սովորական երևույթ է, բայց ասենք ամենայն դեպս նման հզոր հարվածները իրենց զգացնել տալիս են ամենայն դեպս։ Իդեպ Գազայից նորություն կա, մնացել է Գազայում ընդամենը 2 թի եւ մեկը ասենք հրավոստիկաններից մեկն է, որ հարձակման ժամանակ զոհվել էր, մյուսը ասենք ազգությամբ թայլանդացի կիբուց Բերիում աշխատող մի գյուղատնտես City է մնացել, այսինքն բոլոր դիերը արդեն վերադարձվել են Իսրայել եւ հողին են հանձնվել, մնացել այս 2 թին, որոնք ման են գալիս Գազայի հյուսիսային շրջաններում այդ փախստականների ճամբարներում են Համասն ու Կարմիր խաչը այսօր ման գալիս այդ 2 City-ին, չգիտեմ շանս կա գտնելու թե չէ, ամենայն դեպս Իսրայելը Դոնալդ Տրամփի միջոցով իր մեծ մասը 90%-ից ավելին կարելի է տոկոսային առումով համարենք փաստորեն վերցրել են հետ դիերը եւ իրենց ուրեմն գերիներին ամենայն դեպս մինչև սա չվերջանա երկրորդ փուլը տեղի չունենա եւ պաղեստինցիների գրոհայինների ազատումը եւ նաեւ զորքերի հայլային հետ կանչումը, բայց այստեղ մի հատ խնդիր կա, թեկուզ եթե առաջին փուլն էլ Գազայի հաշտությանը Տրամփի ծրագրի ավարտվի, խնդիրն այն է, որ Համասը հրաժարվում է իր զենքը վայր դնել, եւ երբեւե վայր չի դնելու իր զենքը, որ հնարավորություն կընձեռի Իսրայելին շարունակելու ռազմական գործողությունը եւ կգա մի պահ, եւ Դոնալդ Տրամփը կանաչ լույս կվառի նորից ռազմական գործողությունները վերսկսելու հետ կապված այս պահին կանաչ դերին գոտի են ստեղծել հրազինվորները Գազայի գոտու 52%-ը ուրեմն Բաղդադված է երկու մասի 52%-ը իսրայելյան զորքերի ուրեմն հսկողության տակ է, ընդ որում մի քանի միլիցիաներ են ստեղծվել Գազայի գոտում արաբներից, որոնք որ առանձին պատերազմ են մղում Համասի գրոհայինների դեմ։ Օրինակ մոռացա այդ Աբու Ալալ էր, կարծեմ անունը, մոռացա անունը, այնքան դրանց անունները շատ են, անընդհատ փոփոխական այդ դաշտային հրամանատարների այդ ղեկավարների, որ սրանցից մեկը, ասենք, ղեկավարում էր Ռաֆիախի այդ Եգիպտոսի սահմանամերձ շրջանի ինքնապաշտպանական մարտերը Համասի դեմ եւ այստեղ օրինակ այս տարածքներում Իսրայելն ու Ամերիկայի Միացյալ Նահանգները նախատեսել են մեծ շինարարական աշխատանքներ իրականացնել, այս պահին ճանապարհների մաքրման աշխատանքներ են իրականացվում այդ տարածքներում եւ ամենայն դեպս պետք է ուրեմն նախնական ծրագրով
տարբեր աշխատանքներ, հաշվարկներ իրականացվեն, թե քանի բնակելի ուրեմն կոմպլեքսներ են կառուցվելու, նախնականը մարդկանց պատը սպառելու հետ կապված առջևում արդեն ձմեռն է, դեկտեմբերի 1-ն է այսօր, անձրևային է Իսրայելում, չնայած ցուրտ չէ, +20 աստիճան է մեր մոտ, բայց ամենայն դեպս շուտով ցերտերը եթե լինեն, այս մարդկանց պատը սպառվելու, մարդկանց վրաներում այս թեկուզ +2-3 ջերմաստիճանի տակ հնարավոր չէ պահել։ Բայց պետք է ուրեմն փաստենք, որ ընդհանուր առմամբ Թրամփի ծրագիրը խաղաղության գործում է։ Ճիշտ է, լավ չի գործում, մեկ-մեկ լինում են լուրջ խախտումներ, բայց ընդհանուր առմամբ կա, գոյություն ունի։ Այո, փաստ այն է, որ մեր վրա չեն կրակում, զբոսաշրջիկներ են սկսել վերադառնալ Իսրայել, բնականon կյանքն է սկսել վերադառնալ Իսրայել, այսինքն դուրս գալուց աջ ու ցախ չես նայում, չես զանգում երեխայի, թե այս պահին որտեղ է գտնվում, ռմբա պաստարանում է թե ոչ, առնվազն այս հոգեկան ծանր ապրումներն ու հոգեկան վիճակը դուրս է եկել մեզանից, բայց խնդիրն այն է, որ 1-2 հրթիռահարում նորից վերադառնում ենք նույն կենսակերպին, նույն ծանր իրավիճակին, հոգեկան ծանր ապրումներին, ամենայն դեպս այս պահին հանգիստ է, փաստ է, որ ճիշտ է Իսրայելը ժամանակ առ ժամանակ թունելներում գտնվող այս գրոհայիններին է ոչնչացնում, խոսք էր գնում, որ մինչև 200 գրոհային փակված մնացել են այս թունելներում, հատկապես Ռաֆիախի շրջանում, որտեղից ասենք մաքսանենք ճանապարհով զենք զինամթերք են, չէ՞, ժամանակին ստանում Եգիպտոսից, վերջերս 7 հոգու, նորից 2 օր առաջ 7 հոգու սպանել էին նորից, սրանք դուրս են գալիս խումբ-խումբ զինված հարձակում իրագործելու համար եւ տեղում ոչնչացվում են հայկական օդուժի ու հատուկ գրոհայինների միջոցով։ Ամենայն դեպս կամած այս տարածքները մաքրվում են եւ ականներից եւ չպայթած հրթիռներից ու տարբեր տեսակի ռազմամթերքից տեսնենք ինչ կլինի ամենայն դեպս Լիբանանում էլ իրավիճակը հանգիստ չէ Լիբանանում կրքերը բորբոքվում են Իսրայելի հարձակումներից հետո, որովհետև խնդիրն այն է, որ Լիբանանում, եկեք ճիշտը խոսենք, պարոն Այվազյան, Լիբանանում, ասենք, լիբանանյան բանակը շատ փոքր է, կարծեմ 6000 զինվոր ունի Լիբանանի բանակը։ 6000 զինվորով, եթե հավատանք Հեզբոլլահին, մինչև 100,000 մարդիկ էին ասում եւ այլն, կեսը վերցնենք, լավ, 50,000, 6000-ը ո՞նց են 50,000-ին զինաթափելու։ Պարզ չէ, որ սա հնարավոր չէ։ Իսկ ՄԱԿ-ի խաղաղապահ ուժերի մեջ կան արդյոք ստորաբաժանումներ, որոնք պատրաստ են Հեզբոլլահի մարտիկների հետ մարտի բռնկվեն, որպեսզի նրանց զինաթափեն։ Իհարկե ոչ։ Ասենք Ինդոնեզիայից կամ ինչ-որ մի հատ հերու կղզիներից եկած մի հատ ՄԱԿ-ի, ասենք գլխարկով ՄԱԿ-ի շոյերով մի հատ զինվորին ինչ է պետք, որ Հեզբոլլահի ու Իսրայելի պատերազմի մեջ մի հատ ներգրավի, մի հատ էլ իր արյունը թափի, որ ասենք ստիպի Հեզբոլլահին, որ զենքերը վայր տնեն։ Սա է խնդիրը։ Իսկ Հեզբոլլահը ամեն պահ, ամեն րոպե օգտագործում է իր պոտենցիալը հարավային Լիբանանում ուրեմն վերականգնելու հետ կապված, փորձում է վերադառնալ հարավային Լիբանանի այդ Լիտանի գետի հարակից շրջաններ, մինչև Լիտանի գետ, բախումներ են տեղի ունենում իսրայելյան զինվորների հետ, իսրայելյան բանակի հետ, Իսրայելն 1-2 խոշոր հարվածներ Բեյրութին տվեց այս վերջերս, ինչպես գիտեք, միջազգային հանրությունը քննադատեց Իսրայելի հարձակումները, բայց ամենայն դեպս փաստ է, որ ասենք կան նաև լիբանանյան բանակում զինվորներ, որ ասենք ցերեկը լիբանանյան բանակին զինվորներ են, որոնց աշխատավարձը ցավոք սրտի շատ ցածր է, եւ երեկոյան արդեն Հեզբոլլահի զինվորներ են, հասկանում եք, այսինքն երկու տեղ աշխատավարձ են ստանում, համ Լիբանանի բանակից, համ Հեզբոլլահից։ Հիմա այս մարդը ինքն իր դեմ հո չի կռվելու կամ ինքն իրեն հո չի զինաթափելու։ Նման դեպքեր էլ կան, ասենք, հասկանում եք, անվտանգության ուժեր, որ երկու տեղից աշխատավարձ են ստանում։ Հիմա այս մարդուն ոնց պետք է ստիպես, որ անցնի Լիբանանի բանակի կողմը կամ ամբողջությամբ անցնի, երբ որ մի տեղից պետական ինչ-որ վճարումներ է ստանում, մի տեղից էլ ասենք սև ասում են Իրանի կողմից մինչև 1 միլիարդ դոլարի գումար է փոխանցվել Հեզբոլլահին այս վերջերս։ Ու դրան օգնում է այս դեպքում Թուրքիան։ Երբ որ Սիրիայից միջանցք են բացել եւ զենքի եւ գումարների անմիջական առաքում են կազմակերպում դեպի Հեզբոլլահ։ Այսինքն դուք ճիշտ եք, որ այս դեպքում անմիջական ոչ պատերազմի միջոցով, բայց Թուրքիան օգտագործում է Իրանի պրոքսիներին, Իսրայելին թուլացնելու, Իսրայելի դեմ պատերազմը շարունակելու, անկայուն վիճակը շարունակելու հետ կապված։ Շատ շնորհակալ ենք, պարոն Չեռնոմորյան, այսօրվա զրույցի համար։ Ցտեսություն։ Ես էլ եմ շնորհակալ։